Հունիսի 22-ին Ազգային ժողովն ընդունեց Սևանա լճից հավելյալ 150 միլիոն խորանարդ մետր ջուր բաց թողնելու մասին օրենսդրական փաթեթը։ Ըստ Սևանի մասին օրենքի լճից թույլ է տրվում բաց թողնել տարեկան մինչև 170 միլիոն խորանարդ մետր ջուր։ Սակայն նախագծի ընդունումից հետո լճից ընդհանուր առմամբ նախատեսվում է բաց թողնել մինչև 320 միլիոն խորանարդ մետր։ Կառավարության հունիսի 14-ի նիստում հարցը բարձրացրել է տարածքային կառավարման նախարարության ջրային տնտեսության կոմիտեի նախագահ Անդրանիկ Անդրեասյանը։ Նրա խոսքով այս տարի ապարանի և ախուրյանի ջրամբարները լսվել են միայն 25%-ով։ Բացի դրանից, նվազել է արտեզյան ջրերի մակարդակը, իջել հրազդան գետի ջրի մակարդակը, ինչն էլ պայմանավորել է գյուղատնտեսական նպատակներով Սևանա լճից հավելյալ ջուր բաց թողնելու անհրաժեշտությունը։ Մի ջրաբարները, որ հիմա շատ, որ նրանք ասում են հիմա շատ սակավա ջուր են, բաց չթողնեք ջուրը, դուք բաց եք թողնում, միջեցնում եք այդ մակարդակը, որ ջրեղեղ չլինի։ Մենք չունենք այդպեսի համակարգ կառավարման հակադրման այդ ջրեղեղներին, չունենք այդպեսի համակարգ։ Ջրային տնտեսության կոմիտեի ֆինանսատնտեսագիտության վարչության պետ Մհեր Մկրտումյանը համոզված է, որ նման խնդիր գոյություն չունի։ Այդ ջրամբարները ոչ միայն մեր ուշադրության կենտրոնում են, այլ հասարակության որոշակի ստվար զանգվածի ուշադրության կենտրոնում են, եւ եթե նման աղաղակող փաստ լիներ, ապա մենք դա արդեն քննարկման առարկա դարձվեր եւ համաձայնված եմ մեծ շահարկումների տեղեկատար։ Մյուս կողմից, եթե ջրային տնտեսության կոմիտեն մտահոգել է մակարդակի բարձրացման եւ ջրային ռեսուրսների արդյունավետ կառավարման հարցով, ինչու չի ապացուցում դա գործով։ 145 միլիոն կուբո խորանարդ մետր արդեն դուրս է բերվել Սևանից։ Եթե այդպեսի մեծ թիվը բերվել, երբ որ պահանջ չի եղել, միջև հիմա պահանջ չկա այդ ջրին, բայց այդ պահանջը կլինի, մենք գիտենք, արդեն սկսվում է այդ պահանջը, պահանջարկը, որ սկսվում է հունիսի կեսերից, հուլիս, օգոստոս, հա, սեպտեմբեր, սակավա, իրոք սակավա ջուր այդ ամիսներն են, պարզ չի, որ այդ կան ջուր կվերցնի, որ ընդհանրապես այդ մակարդակը կիջնի։ Սևանից բաց թողնված ջուրը բնապահպանների կարծիքով կարող է ուղղվել մի քանի նպատակի, օրինակ Արարատյան դաշտավայրի ձկնաբուծարանները։ Հիշեցնենք, որ հուլիսի 3-ի ասուլիսում գյուղատնտեսության նախարար Սերգո Կարապետյանը նշել է, որ Հայաստանում նախատեսվում է երապատկել ձկնաբուծության ծավալները։ Սևանա լճի ջուրը միանշանակ եւ օրենքով Սևանից ջուրը նախատեսված է բաց թողում, նախատեսված է բացառապես օրոքման նպատակով։ Եվ այս լրացի ջրախանակը միանշանակ ուղղվելու է որոգման գյուղատնտեսության կարիքներին և այլ կարիքների չի ուղղվելու։ Մյուս վարկածը Սևանի առափնյա տարածքներում թանկարժեք ամառանոցներն ու հյուրանոցները ջրիտականցնելուց փրկելն է։ Կոմպենսացիայի հարցը լուծված չի, սա մեզ համար պարզ երևում է։ 4 տարի աշխատեց նախագահի առընտեր հանձնաժողովը, որ այդ հարցերը լուծի։ Վերջապես ինքը չի լուծել այդ հարցը։ Ես մենք հասկանում ենք, որ այդ հարցը լուծված չի, որովհետև թանկարժեք օբյեկտները մնացել են։ Նրանք, որ ասում են 412 օբյեկտ նրանք ապամոնտաժել են, գիտեք ինչ ձև, ինչ ապամոնտաժում գնաց։ Օրինակ մարտը այնտեղ սկսեց շինարարություն, մի փոքր ինչ որ պատ դրեց, կամ ֆունդամենտ դրեց, բայց չշարունակեց։ Էս մասին է խոսքը։ Ըստ Հայազգային կոնգրես խմբակցության պատգամավոր Նիկոլ Փաշինյանի, որն օրենսդրական փոփոխությունների փաթեթի ընդունման դեմ ելույթ էր ունեցել Ազգային ժողովում, խնդիրը ոչ միայն Սևանի էկոհամակարգին հասցվող վնասն է, այլև այն, որ օրենքում փոփոխություն է կատարվում ըստ կառավարության ցանկության եւ հարմարության։ Խնդիրն այն է, որ օրենքը արձանագրում էր, որ պետք է բարձրանա մակարդակը, հիմա կառավարությունը ամեն արեց փոփոխություն խորհրդանական մեծամասնության եւ բարգավաճ Հայաստան կուսակցության խմբակցությամբ քվեարկությամբ, որ հնարավորություն տրվեց Սևանա լճի մակարդակը իջեցնել։ Մինչև հիմա նման բան օրենքը արգելում էր ուղղակի։ Սևանի մասին օրենքի 11-րդ հոդվածը բացառում է լճի բացասական հաշվեկը շրը, բայց վերջին փոփոխությամբ բացառություն են կազմում օրենքով նախատեսված դեպքերը։ Այստեղ խնդիրը միայն Սևանը չի, այստեղ իրավական մտածողության խնդիր կա, եւ որ ասում եմ բացառել բացառությամբ օրենքով նախատեսված դեպքերի։ Հիմա մենք ունենք սահմանադրություն, որտեղ գրված է, որ Հայաստանի Հանրապետությունում իշխանությունը պատկանում է ժողովրդին։ Այնտեղ ստորակ է բացառությամբ օրենքով նախատեսված դեպքերի։ Բոլոր մարդիկ հավասար են օրենքի առաջ, բացառությամբ օրենքով նախատեսած։ Չի կարող տենց բան լինել։ Այսինքն, երբ որ օրենքը ասում է բացառել այդ դեպքը, կամ այս կետը ընդհանրապես պետք է հանեին, կամ էլ նման աբսուրդ ձևով չմիջամտեին, ըստ էության ֆորմալ թողնելով կետը, նրա բովանդակությունը գլխի վար շրջելով։ Ըստ պատգամավորի խախտվել է նաև Հայաստանի ջրային օրենսգրքի 92-րդ հոդվածը, սակավաջրության կամ երաշտի մասին։ Այն պահանջում է, որ երաշտի սպառնալիքի դեպքում կառավարությունը նախորոք սահմանի ջրի օգտագործման խնայողական ռեժիմ, ինչը սակայն չի արել։
Ամեն դեպքում, ըստ ջրային տնտեսության կոմիտեի նախագահ Հանդրանիկ Անդրեասյանի, հավելյալ 150 միլիոն խորանարդ մետր ջրառի որոշումը հիմնված է եղել կոմիտեի կանխատեսումների վրա։ Սակայն եթե կոմիտեն ունեցել է երաշտի կամ սակավաջրության վտանգի կանխատեսում, այդ դեպքում ինչու չի սահմանել ջրի խնայողական օգտագործման ռեժիմ։ Ձեզ ասեմ, որ մենք ջրային տնտեսության պետական կոմիտեն այսօր եւ մինչ այսօր այս տարվա ընթացքում, որոշման սեզոնի ընթացքում միշտ իր համապատասխան հանձնարարությունների և իր գործողություններով անցել է այդ խռնողական ռեժիմի և ոլորտի այդ պատասխանատու որոքում ջրայրականացում կազմակերպության նույնպես տվել է համապատասխան հանձնարարականներ, հնարավորինս արդյունավետ օգտագործել ջրային ռեսուրսները։ Այս ամենում ուշագրավ մեկ հանգամանք էլ կա՝ հապճեպությունը, որով ընդունվեց նախագիծը, նույն օրում երկու ընթերցմամբ։ Եթե այդպիսի շտապողականություն է ցուցաբերվում, շարունակում է կառավարությունը թաքցնելու բան ունի։ Ինչ, ես չգիտեմ, բայց ակնհայտորեն այդ թաքցնելու բանը տեղավորվում է մեր քննարկած շրջանակում, թե հատկապես որ դետալն է դա, դա արդեն ընթացքում գուցե թե պարզվի։